Ջարնի Crystalline համով ջուր պատմական աղբյուրից։ Հետևում են մեզ ողջուններ, կարող եք ընթացքում ձեր հարցերը ուղղել։ Մենք ճանապարհեցինք պարոն Քոչարյան 2020 թվականը, սա պատմության մեջ անշուշտ գրվելու է, հա, ինչպիսին էր 2020 թվականը հայոց պատմության ամենաողբերգական, ամենադավաճանական, ամենադաժան, այսպես կարելի ամենա հա բնորոշել, թե ինչպիսին էր 2020 թվականը, ինչպիսին էր այդ իշխանությունը, գուցե պատմության մեջ կգրվի ամենադավաճանական իշխանությունը, որ հանձնեց Արցախը եւ շարունակում է հանձնել Սյունիքը։ 2021 թվական որ դրեցինք եւ տեսնում ենք այդ հանձնման կապիտուլացիոն ծրագիրը շարունակվում է, հանձնում են Արցախը, զուգահեռ հանձնում են նաեւ Հայաստանը։ Թեպետ վերջին տականքները միանգամից առաջ եկան, իդեմս Անտարեսի տնօրենի, էլի ինչ որ մարդիկ, որը պարզեց, որ դրանք թուրքական բան հողեր են, այդ միաբջիջները շարունակում են էլի այդպես, ով ճատ չգիտեմ ինչ բերաններով այդպիսի հայտարարություններ անել։ Այս ծրագիրը, այս դավաճանական ծրագիրը շարունակվում է եւ թվում է, թե երկիրը այս վիճակում է, պայթյունավտանգի իրավիճակ է, պատերազմը մի կողմից, սոցիալ-տնտեսական, անշուշտ 1-2 ամսից մենք չգիտես ինչի մարդիկ այդ գիտակցումը չունեն, թե ինչի առջև ենք մենք կանգնելու, ճանապարհը բացվել է մեծ արտակարգ, դրան զուգահեռ նաև սովի մասին է, ճգնաժամի մասին է խոսքը, թվում է, թե գոնե որոշ դեգեներատներ, որ իշխանության մեջ պիտի այդ գիտակցումը ունենային, եւ չգիտեմ, ասենք ինչ ամանորի մասին է խոսքը, ինչ տոնական օրերի մասին է խոսքը, պետք է ոչ միայն 30-ին աշխատել, 31-ին աշխատել, 1-ին աշխատել, 2-ին աշխատել, ընդհանրապես օր ու գիշեր, չնայած տեսանք, որ այս վարչապետ բառներ չեմ ուզում ասել, մարդը դիտել շարունակում է ռեստորաններ գնալ, ինչ որ նկարներ հայտնվել։ Մարդիկ այսպես տոնական հանգիստ 7-8-ին երևի դուրս կգան աշխատանքի, դիմաստեր շաբաթ կիրակեր, նորից կհանգստանան, հետո նոր 2-7 օր անես կանցնեն աշխատանքի, այդ ընդդիմությունը, որ արդեն ցույց տվեց, թե ով են, ինչ են, որտեղ այն ինչ որ իրանք արեցին այդ մարդասպանական, ցեղասպանական հողի հանձնում, Արցախի հանձնում եւ այլն, ամեն ինչ հասկանալի է իրենց հետ կապված։ Ես ուզում եմ հասկանալ ընդդիմությանը, հա, ինչ է նշանակում ընդդիմությունը այսօր, ընդդիմությունը ընդհանրապես պիտի հրապարակի տուն չգնար, հերթափոխով ինչ որ բաներ, իհարկե ցուրտ է, իհարկե շատ դժվար է, իհարկե շատ դաժան պայմաններ են, բայց եկեք հիշենք, օրինակ, ես չեմ ասում, ես կողմ եմ այդ պայքարին, բայց երբ որ ուկրաինացիք պայքարում են, կարծեմ այնտեղ 20-30 աստիճան մինուս չէ, այդպեսի այդ սառնամանիքին մարդիկ պայքարում էին, այն ինչ որ ուզում էին հասան դրան ու դրա համար պայքարում էին։ Հիմա մեր ընդդիմությունն է հանգստի մեջ է, օրինակ, ես մի քանիսի զանգահարեցի, մտածեմ, որ այսօրվանից սկսել աշխատանքը, որտեվ 3-3 չառաջորդ տեսանք այդ մարդը շարունակում է նորից գյուղերը անցնել, չէ, դե ասում են տոնական օրեր անցնի, հանգստյան չգիտեմ ինչ օրեր անցնի, հետո մենք գուցե կխոսենք, ի՞նչ կասեք սրա հետ կապված։ Այսպես ասեմ, զուտ օրացույցային առումով, հա, 2021 թվականն է հիմա, բայց ամեն ինչով մենք դեռևս ապրում ենք 2020 թվականում, որովհետև այն մղձավանջը, որը սկսվել է 2020 թվականին, ինքը շարունակվում է, այսինքն տարածքների հանձնում, հայ ազգի մեջքի կոտրում, այսպես ասենք, եւ բոլոր պրոցեսները, որ նախաձեռնվել են, ինքը շարունակվում են, մինչ հիմա մարդիկ են դերավորում, մինչ հիմա մարդիկ են զոհվում, մինչ հիմա անհասկանալի է, ինչքան զոհում ենք, ինչքան վիրավոր ունենք, ինչքան անհետ կորած ունենք, ինչքան դերևարված մարդ ունենք։ Ալիևը ասում է, որ նոյեմբերի 10-ից հետո բոլոր գերեվարվածները իրանք գերի չեն, այլ իրանք զինվորականներ, հա, իրանք զինվորական պրեստուպնիկներ են, հա, դե վաղակասի ահաբեկիչներ են, ահաբեկիչներ, եւ իրանք պետք է արդեն, ես ինքը չի պատրաստվում վերադարձնել, Փաշինյանը մաթեմատին չի տալիս, որ դրանով զբաղվի, չնայած հիմնականում եթե նորմալ ունենենք երկրի ղեկավար, այդ մարդը հիմա պետք է կաբինետներից դուրս չգա եւ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունից եւ Վլադիմիր Պուտինի կաբինետից, Ալիևը պետք է անդադար հանդիպել ու փորձել գերիներին բերել, հա, իսկ վարչապետ Փաշինյանը գերիների հարցը ուղղակի իր վրայից գցում է եւ դրանից ով ասես զբաղվում է, բացի ինձ իրենից, չնայած ինքը պետք է զբաղվի, եւ դրա համար իրեմ ասում, 2020 թվականը մեր մոտ շարունակվում է, այսօր փաստացի դեկտեմբերի 35-ն է։ Կապված անդիմության հետ էլի մի փոքր անհասկանալի է, որովհետև նայեք, օրինակ, երեկվա դեպքերի հետ կապված ասեմ, 3 օրակարգեր եւ անդիմության մի մասը երեկ գնաց Սուրբայանի եկեղեցի, քանի որ ինչ որ կարխալույց քանա կրկին սպառնաց, որ կաթողիկոսը պետք է
հերանա կաթողիկոսին պետք է ծեծեն։ Այնպես լավ օրակարգ են, չէ՞, նետում, ինչ որ մեկը որոշում է իր Facebook-յան էջում մի բան գրել։ Նայ, երկու երկուսը վերցնում է, դա, չգիտեմ, ուրճացնում է, հայ, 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 բոլորս եկեք հազարավոր, չգիտեմ, քանի մարդիկ գնանք հիմա բան պաշտպանելու։ Այսպես ասենք, էլի, ինչպես ազգն է բազմաշերտ, այդպես էլ ընդդիմությունն է բազմաշերտ, ընդդիմության բավականին մեծ զանգված, նաև տունն եմ մնում, հա, քանի որ չի ուզում գնա այս մի ընդդիմության հետևից, որը հարթակում է վերցրել հրապարակային առումով, էլի։ Շատ գիտեք, ասես գլոբալ ու խառը պրոցես է Հայաստանում, էլի, շատերը ասում են, ինչի մարդիկ դուրս չեն գալիս փողոց, քանի որ այսպես է։ Պարոն Քոչարյան, մարդիկ դուրս են եկել առնվազն 4 անգամ պիկ եղել, 20,000, 30,000, չէ, խոսքը գնում ինչի 100,000-ով, 300,000-ով, պետք է հաշվի առնենք առաջինը, 40,000-ը քիչ է։ Մենք առաջինը, որ սուք է երկրում, դա պետք է հաշվի առնենք, որ շատ մարդիկ կուակի սկավոր են եւ չի հասնում իրենց այն ուղերձները, որը պետք է հասնի, հա, ինքը իր աշխարհի մեջ է, իր կործրած զավակի եղբոր հոր հետ է։ Մի մասը այս կամ այն պատճառներով խանդի տեսարանների կամ ես միջով չի գնում, չի միանում արտակի ժողովրդին, եւ ցավոք սրտի հարթակում կանգնած որոշ մարդիկ այդքան էլ չեն հասկանում, ինչ է իրենց ուզածը, հա, այսինքն հավաքվում է այն քանակը մարդկանց, ովքեր պատրաստ են եւ ռեալ գործողությունների եւ ռադիկալ գործողությունների եւ ամեն ինչի, հա, բայց այդ մարդկանց ծրում են տներով, ցույցեր են կազմակերպվում աշխատանքային օրերով, աշխատանքային ժամին, չեն հետևում եղանակի տեսության, այսինքն երբ է նորմալ եղանակ, երբ է անձրև կամ ձյուն գալիս, այսինքն անկազմակերպվածության եւ փորձի պակասության նաեւ անկազմակերպվածությունը, պարոն Քոչարյան, ընդդիմության մեջ էլ կան մարդիկ, համենայն դեպս նրանք, ովքեր որ ազդում են 17 ուժերի վրա, վստահաբար կան ինչ-որ մարդիկ, որ ավելի ազդեցիկ է, չէ՞, այդտեղ։ Հիմա նստած խելամիտ հաշվարկ են անում, օրինակ այս 17-ից Վազգեն Մանուկյանը գալիս է իշխանության, կողքը կա ինչ-որ մարդիկ կամ ինչ-որ ուժեր, որ հետո գալիս են իշխանության, հաշվարկ անում, ես այստեղ մինիստրի 4-5 քիչ աթոռ ունեմ, եկեք մի փոքր ավելի пассив անեմ, այսպես այդ ցասումը մարեմ, ինչպես արեցին, եկեք ընդունեք, որ ցասումը շատ հաջող ՀԵԴ-ն է, մյուսն է, բարգավաճնի չէ, շատ լավ մարեցին այս ցասումը, եւ այսպես գեղեցիկ տանում են արտահերթ բան ընտրությունների, գուցե հաշվարկ ունենալով այդ արտահերթ ընտրություններում իրենք ավելի շահեկան դիրքում կլինեն, մոռանալով որ Հայաստանում ով ընտրություն է կազմակերպում, նա էլ շահում է։ Ես այսպես ասեմ, հույսով եմ այդպես չի, հա, նա ինչպես դուք ասեցիք, որովհետեւ այդ մարդկանց շարքերում բավականին շատ ընկերներ ունեմ եւ չեմ կասկածում իրենց ազնվության եւ շիտակության վրա, իմ կարծիքով շատ բաներ ուղղակի անփորձությունից է գալիս եւ մի փոքր ժամանակակից տեխնոլոգիաներից եւ ժամանակակից հոգեբանությունից մի փոքր հեռու են մարդիկ կանգնած, մի քիչ հին բաներով են մտածում, կանոններով են մտածում, եւ դրա համար նույնիսկ հավաքագրված բավականին մեծ զանգվածը մարդկային չեն կարողանում կազմակերպեն, որ կամ ավելի շատանա կամ ավելի շատ կանգնեն։ Եղանակի հետ կապված ասեմ, այո, խնդիր կա, որովհետեւ ժողովրդի մի մասը մտել է այդ կոմֆորտի զոնայի մեջ, հա, եւ չի ուզում այդտեղից դուրս գալ, չնայած մենք ոչ միայն Ուկրաինա օրինակներ, քիչեն Արցախյան շարժում երբ սկսեց, հա, դեկտեմբեր ամիսներ, երբ որ միացան ցույցերը սկսվեցին, տեսեք հենց որոշակի տականքներ ինչ են գրում։ Գրում են, ինչի՞ չեք ասում, որ այդ առաջ այդ գյուղեր հայկական չեն, այդ ամեն ինչը թուրքական են, թուրքի վաստակները, տեսնու՞մ եք ինչ, այսինքն այսպիսի մարդիկ կան, այսպիսի հայեր կան, բավը վստահաբար այս ոչխարները, ոչխար առաջնորդի հետ միասին, ասենք ասելու են, որ ով ասեց, որ Շուշին հայկական է եղել, Շուշին թուրքական է։ Ես այսպես ասեմ, ժամանակին Գորիսը հայկական է, թուրքական է։ Այո, ժամանակին Հայաստանում ապրել են լավականին թվով ադրբեջանցիներ, եթե չեմ սխալվում, Երևանում 160,000, եւ իհարկե իրենք երևի նաեւ լեվի են գնացել ժամանակ առ ժամանակ, եւ իրանցից սերածները հիմա հայտնում են Facebook-ում, եւ Հովանը Կրճանը ինչու ոչ հենց թուրքի, այո, չի բացառվում, այսինքն ամեն այսօր ես պատասխաններ եք ստանալու, ամեն մարդ, ես էլ եմ ասում, հիմա կազմակերպված նաեւ դաշտ են նետում այդպիսի բաներ, գաղափարներ, որ սա մեր հողերը չի, սա գրաված հողերը եղել, մենք դրանց հետ ինչ գործ ունենք, այդ արդեն տվին պարտան, հիմա այսօր եթե չեմ սխալվում, ԵՊՀ-ի ամբյոնի վարիչ, նորարարվում գրականության թե ինչ, Սեյրան Գրիգորյան ապացուցում էր իր էջում, որ Շուռնուխը դա ադրբեջանական գյուղ է եղել միշտ, եւ դուք ինչի համար եք սենց բախվում, էլի։ Հետո այսպես բան կանեք, նայեք, ծրագիրը որն է, ծրագիրը միայն տարածքները ուսումնիքի անվտանգությունը հանձնել է, չէ՞, ծրագիրը շատ ավելի շարունակական է, մյուս քայլը լինելու է Սյունիքի
Սյունիքից հայրը գնալու են, հա, որովհետև անվտանգ չէ այնտեղ ապրել, ամեն ինչ արվել է, որ իրեն գնում։ Մի քիչ դժվար է, գիտեք, նույն շուրլուխի մնացած քեսի բնակչին, ասել դու ստեղ ապահով կապրես, քանի որ դու դուրս ես գալիս 10 մետրի վրա թուրքական բնակարանը տվել են, այսինքն ճիշտ դիտակ, բանի տակ են, էլի։ Հա, շարունակությունը շարունակության լինելու է Սյունիքի հայկական գյուղերի հայաթափումը, և ծրագրի երկրորդ մասը լինելու է փախստականների և մարդկանց, ովքեր ստիպված էին լքել իրենց տները 88-ին, 89-ին, իրենց վերադարձ իրենց գյուղեր։ Իսկ մենք գիտենք, որ նույն Կապանի շրջանը բավականին շատ ադրբեջանական գյուղեր կային, նույն Մեղրիում մի քանի ադրբեջանական մեծ գյուղ կար, հեռու չգնանք Մասիսի շրջանում, Արտաշատի շրջանում, Ամասիայի շրջանում, Վարդենիսի շրջանում, այնտեղ ամենտեղ թուրքեր են ապրել, և ինչ կսկսվի, մաքսիմալ կնվազեցնեն այդ գյուղերի անվտանգությունը, հայությունը ստիպված պետք է լքի իրենց գյուղերը, ծախել են այդ տները շատ էժանգներով, այստեղ իրենց գործակալները հայկական ազգաներով կգնեն այդ տները, և այնուհետև կվերադարձեն ադրբեջանցին։ Այսինքն ոչխարները պատրաստ են, որ Երևանում է, չէ՞, գան, ասենք Երևանն էլ վերցնեն, ասեն, ինչ է պատահել, այստեղ այդքան թուրքեր են եղել իրանց նեղել, Մասիսի շրջանում, Վարդենիսում, թուրքեր են եղել, ինչ է պատահել։ Օրինակ Ֆիրդուսին, որ քանդում են և նոր տներ են ուզում սարքել, իրենք այդ տներից մեծ կոմպենսացիա են վճարելու, այդտեղ ապրած ադրբեջանցին, իրենք կգան կանցնեն։ Դուք պատկերացրեք, չէ՞, ընդհանրապես ադրբեջանցի ազգը կարող է ոչինչ չանել, ոդկը ոդկի վրա դնել, մեկ էլ Հայաստանում մի վարչապետի առաջ գալիս Նիկոլ Փաշինյան և իրականացնում է ադրբեջանցի ժանական բոլոր երազանքները։ Չէ, ոդկը ոդկի վրա չեն դրել, ուղղակի ֆինանսավորել են հեղափոխությունը։ Մտածել են ինչի միլիարդներ ծախսել զենքի վրա, եթե կարելի է մի 100 միլիոն ծախսել, չերես ֆոնդեր, Հայաստանում հեղափոխություն անել, վերել մի մարդու, որը հերոյ է Արցախից, որը հերոյ է ընդհանրապես հայ լինելու գաղափարից, կառավարումից և այլն, գտել են այդպիսի մարդուն, հոժանդակել են, որ նգա իշխանությանը, և հիմա ինքը իրենց փոխարեն ամեն ինչ անում է, և նայք, այդպիսի բան չկա, սա որև է երկրում ես չեմ տեսել, որ բանավոր պայմանավորվածությամբ սահմանազատում լինի, տարածքներ տրվեն, գյուղեր դատարկվեն, անվտանգությունը դրվի սրոյի վրա։ Չկա տես բան, որ մարդ բանավոր, տարածք տա։ Ոչ չկա, հիմա փաստա է, մարդը Փաշինյանը բանավոր պայմանավորվել է, ասում է, այս գյուղը տարեք, այս գյուղը վերցրեք, այս գյուղը վերցրեք։ Մարդը ինչ որտեղ բանավոր բանը պայմանավորվել, ընդ որում դա անօրինական հակասահմանադրական է, դու քո տարածքի դելիմիտացիան, դեմարկացիան իրավունքն ես բանավոր տաս, ինքը անում է, և սա սահմանադրական դատարանը պետք է դրանով զբաղվի, դատախազությունը պետք է դրանով զբաղվի, այսինքն ինչ որ մեկը գնացել է բանավոր, ինչ որ բանը պայմանավորվել, ոչ անվտանգության խորհուրդ, ոչ պարլամենտ, ոչ ընդդիմադիր ուժերին, ոչ մեկին տեղյակ չի պայել, ինքը ինչա բանավոր։ Ոչ նախագահ կոչեցյալին, որ ուրիշ կարգավիճակ։ Ինքը ինքը բանավոր պայմանավորվի, չգիտեմ, որ Երևանը անվանակոչենք, չգիտեմ, Ենի Երևան կամ չգիտեմ Երևան, կամ չգիտեմ ինչ որ Վանաձորն է տալիս, կամ չգիտեմ Տավուշի մարզը նվեր Ադրբեջանի ժողովրդին, այսինքն ոչ մեկ չգիտի, քան որ մարդը ադեկվատության աստիճան չունի, ոչ մեկ չգիտի, ինքը վաղ ինչ է նվեր։ Տեսեք, պարոն Քոչարյան, մեր մեջ Մասիսի շրջանի ժողովուրդը, որը մտածում է հիմա հերոյ է ամեն ինչ, բայց կարտոնը կտենա, որ իրենք գյուղ մտել են ադրբեջանցիներ, ասում են, այսինքն պապական, այսինքն պապական տներն է, դավայցի ստեղից էլի, և նույն ձևի այն ժամանակ, որ Կապանի երեք Facebook-ում են կարդացել, Սյունիքի Նիկոլա Պաշները մտածում են, որ ամեն ինչ օքեյ է, քանի որ դա ինչ որ Հադրութի Ջաբրայելի կողմերն է, հիմա իրանք են տները լքում, վաղը դա կատարվել է Վարդենիսի բնակիչների հետ, մյուսօրը դա կատարվել է, շատ հավանական է, որ այդ Տիգրան Աշեն գյուղը նախին քարքին, որը հենց Երևան Գորիս ճանապարհի մեջ տեղում է, հա, գտնվում, այդ անկլավն էլ վերադարձվի ադրբեջանցին, և փաստորեն ճանապարհը կտրվելու է Երևանը միացնող Սյունիքի մարզի հետ, որտեղ ադրբեջանցիները կարող են այնտեղ ապրեն, հերթո շարքով, ինչպես ասում են, շնորհքով ամեն ինչ հանձնվել է, և մարդիկ մի օր կարթնանան, որ մեջ հետից ադրբեջանական մուղամի դեմ է, որ Երևանը որ Արցախի դեմ շատ այլանդակ քարոզ է գնացի 20 տարի, համենադեպս 2008 թվականին կարգախոսներից մեկը Լևոն Տեր-Պետրոսյանի դա է, չէ՞, ՀՀՇ-ականների արցախցիները, չգիտեմ, Ղարաբաղցիները, Ղարաբաղյան կլանը եւ այլն եւ այլն եւ այլն եւ այլն։ Այդ մարդը դրա տակ մնացնեցել, միչեւ հիմա ոնց որ թե դրա տակ է, հա, որ արցախցիները ի հեճուկը սիրան եւ հաղթեցին եւ ազատագրեցին եւ շենացրեցին, մի հատ էլ եկան իրան ճանապարհ դրեցին, Հայաստանն էլ հետը շենացրեցին։
Այս հասկանալի է 10 քանի տարի ՀՀՇ-ական տականքը այդ կարողացել է անել, հա, մցնել Արցախ Արցախը։ Հիմա դե ի՞նչ է պատել Արցախը տակ այդ ամեն ինչից բան անենք, էլի։ Ինչի ազատագրվենք։ Հիմա ես ապշում եմ, որ այս նույն անտարբերությունը կա Սյունիքի նկատմամբ։ Բոլորը պարզ ասում են Սյունիքի թեթո տալու է տավուշը, ընկերներ, չի բավարարելու, չեն բավարարելու այս մարտիկ։ Պարզ է, չէ՞, կարևոր թումբեր, եթե նրան գravel են բարձունքները վերցրել են։ Չէ, դու կրակի տակ եք դու բոլորը։ Բնականաբար վաղ ինքը հանգիստ մտնելու է դեր, վաղը մտնելու է, այսինքն այդ գիտակցում ինչի՞ չկա։ Նույն Երևանում է, չգիտեմ, Արարատյան դաշտավայրում ինչի՞ այդ գիտակցումը չկա։ Չգիտեմ, ժողովրդի մի մասին ուղղակի թմբիրի տակ է թմրացրել են եւ իսկ մոտապես այդպիսի իրավիճակ եղել նաեւ 15 թվականին, հա, 1915, որ այսպես թմրեցրած ժողովրդին հանգիստ արան կոտորեցին, որովհետեւ հայրենասեր մարդկանց տարան բանակ ռազմաճակատ այնտեղ կրվեցին, զոհվեցին, շատ նման է պատմությունը։ Իսկ մնացածներին ինչ որ թուրքական եղբայրության եսին բաներից են խոսում, ոնց որ հիմա, եւ փաստացի Երևանին ինչ եղավ, նույն ձեւի Կարսը հանձնվեց, հա, այսինքն դե Կարսը 4 դավաճան տականքներ գտա, ոնց որ հիմա Կարսի ժողովրդին էլի ագիտացիա հետա քսեցին, թմրեցրին, հա, լավ թուրքեր են գալիս, Կարսում ասում է տարածում էին, այս լավ թուրքերն են գալիս, դարպասները բացեք։ Հա, ու հիմա այլ եմ ասում, հիմա նետվել են Արմեն Մարտիրոսյանը եւ այլ տիպի, ես ասացի, ես ըլվա ամբյոնի վարիչին ման մարտիկ, որոնք մեզ ապացուցում են, որ սա եղել է երբ թուրքական։ Եվ գիտեք ողբերգությունը, որ նոր գրակ, նոր չէ, մարտիկ դուրս են գալու եւ ասել են, որ Երևանում ժամանակին ապրել է ավելի շատ ադրբեջանցի, ինչը փաստացի այդպես է եղել ինչ որ ժամանակ, քան հայ կամ եսի միջ, եւ եկեք ասի կարողաց են Երևանի տանը նստած են, կան ասեն դուրս եկեք, որովհետեւ տատուս տատը ընդունենք։ Հա, օրինակ մեկը կգա, կասի բան, Գագիկ Ծառուկյան կներես, քո գինու գործարանի տեղը եղել է Երևանի բերդը, մեր Սարդարխանի բերդը, եւ արի դու այդ շենքը մեզ տուր, որովհետեւ անօրինական է այդտեղ, եւ Գագիկ Ծառուկյանին Նիկոլ Փաշինյանը կպարտադրի վերադարձնել այդ շենքը ադրբեջանցին։ Այսինքն, եթե մենք այդ դրամաբանս, եթե ասեմ, այդ ամբյոնի վարիչը նորագույն գերակայության ապացույցը, որ շուրնուխում եղել են շատ ադրբեջանցիներ, հա, այդ դրամաբանությամբ ինչ եք դուք շուրնուխի համար վայնասուն գցում, ու ես ասեմ, որ շատ հավանական, որ Հայաստանի մեծամասնությունը այդ դրամաբանությամբ պետք է հանձնվի կամ ադրբեջանցիներին, կամ պարսիկներին, կամ գիտեք, երևի շատ է ամաչում, ժամանակին շատ քարոզ է արել, որ Նիկոլ Փաշինյանը գա։ Չնայած նույն Սեյրան Գրիգորյանը, ես ասեմ, որ նախին իշխանությունների ժամանակ, բոլոր ժամանակներում լինելով Լևոն Մկրտչյանի բարեկամը եւ ընկերը, եղել է հայոց լեզվի եւ գրականության ընդունելության քննությունների հանձնաժողովի նախագահ, եւ հայտնի է, թե ինչ գումարներ է վաստակել այդ կաշառքով, չգիտեմ, ինչեր է վերցրել։ Հիմա շատ հետաքրքիր է, էլի, գիտեք, ինչ որ բաներ կա, պետք է բաց ու բաց այդ խոսել։ Գիտեք, ես այդ մարդուն չեմ ճանաչում, ես առանց առավոտյան տեսա, բացել եմ ասում։ Չէ, մարդու նկարագին է, չէ, մարդը դասավանդում է։ Գրականություն ամենաբարձր բարոյական արժեքների մասին է, չէ, խոսքը։ Մարդը, չգիտեմ, Չարենցագետ է եւ այլն գրականագետ է։ Հիմա այս մարդը ընդունենք ընդունելության քննությունների ժամանակ վերցրել է մեզ գումարներ։ Այսօր ես պիտի չէ մեզ վերում անեմ, թե Սեյրան Գրիգորյանը ինչի ասում, թուրքականը ինչի, հիմա ես կարող ասեմ, թուրքը դու ես, որ ընդունելության քննությունների ժամանակ բանը կաշարք ես վերցրել, հիմա էլ դատողություններ է անում շուրնուխը, չգիտեմ, թուրքականը թե մեկ ինչական է։ Նախորդ իշխանությունների խնդիրներ, որ համապատասխան զտում չէին արել, եւ գիտեք ինչի, դեմոկրատիա խաղացնելով մարդու իրավունքներ բաման, ի վերջո պաշտոններին հայտնվեցին մարդիկ, ովքեր բացի գումարի դավաճանցին եւ թրկասիրությունից այլ բան չունեն։ Եվ ելի իմ ասեմ, հիմա ծրագիրը դրված, ես ելի ասում, ցազաբաներ են գնալու, հիմա մեսիջներ են գնալու, որ հիշում եք, բան սովետի ժամանակ թուրքերը ինչքան այժանով են միջ ծախում, հա, շուկաներում, իսկ բան հայերը արածան դաշտի ինչքան թանկ են ծախում։ Բայց մի ուրիշ բան էլ, որ թուրքերը Նիսայով ապրանք են տալիս, փողը չէին ուզում, այսինքն այս բաները դաշտ մտնելու է, որովհետեւ մեզ ստիպելու են քիրվայություն անել մի ազգի հետ, որը 2 ամիս առաջ սպանել է հազարավոր հայ երիտասարդներ։ Մի ճշգրտում, պարոն Քոչարյան, հետո անցնեմ գործընկերներից հարցեր ունեն տալու։ Տեսեք, ուղղակի որոշակի հիմա ինձ ասում են, այսպեսի բառապաշար մի օգտագործի, բայց ես հարկ եմ համարում առնվազն այս փուլում ասել որոշակի բթամիտներ, որ ասում են, մենք թուրքերի հետ հեսա առևտուր կանենք, մենք թուրքերի հետ բարեդրացական հարաբերություններ։ Այս բթամիտների, չգիտեմ, ասենք չեն ուզում լսել, թե ինչ։ Ուրեմն Թուրքիայից, Ադրբեջանից ընդամենը 1 շաբաթ առաջ է, 10 օր առաջ է, այս մարդիկ կտրտում են, վիզը կտրում են, չգիտեմ, ստորացնում են, ինչ են անում, գրավում են, պայթացնում են, սպանում են, չէ՞։ Ադրբեջանը շարունակում է, միջև 3-ի առաջ օրը դա անում է, չէ՞։
Կոչել չանի այդ մարդը ասում է մի հատ Ալիևն էլ ասում է քո Երևանը իմն է։ Այսինքն ինքը ասում է դու ընկեր ջան առավ դու ես իմ հետ ուզում ասում ոչ մի խնդիր չկա։ Ես քեզ մորթել եմ շարունակել եմ մորթել։ Դուք ընդհատում դուք զգում եք Ալիևը նոյեմբերի 10-ից վիրավորում է վերջին խոսքերով Փաշինյանին։ Ոչ մի պատասխան չկա։ Էրդողանը այնտեղից նույն կոչերն է անում։ Զինվորականները իրենց բարձրաստիճան նույն կոչերն անում։ Այսինքն գալիս են ձեզ մորթելու։ Որևէ մեկը պատրաստ չի այս բթամիտների հետ առևտուր անելու, չէ՞, թուրքական ապրանք բերելու բան։ Մեր տհասները նստած ասում են, մենք Թուրքիայի հետ հեսա լավ բան ինչ որ արաբեր, հələ մի կողմ է, որ այդ առևտուրը եթե անգամ առևտուր լինի, որևէ մեկը հաշվակ չի արել, ընդհանրապես Հայաստան էստեղ մնալու է, չի մնալու, օրինակ Թիֆլիսում, հա, Վրաստանում, Բաթիում, Բաթումիում ինչ է կատարում, այն էլ կարծես թե նորմալ բան հարաբերություններ են։ Ուրեմն այս ամեն ինչը մի կողմ, որ այս մարդիկ գալիս են միայն ձեզ մորթելու, գալիս են քո Երևանը մենակ թուրքացնելու, քո Հայաստանը թուրքացնելու, այս մարդիկ ասում են, հա ի՞նչ է պատահել, այդ Արմեն Մարտիրոսյանական, չգիտեմ, բացիլների նման, ի՞նչ է պատահել, մենք թուրքերի հետ կարող անդադ գրանտներ են իմիջայինս բերում, ու ես ուզում եմ ես անպայման հնչեցնել, այդ անձի հետ աշխատում են մեր միջին երիտասարդ սերնդի գրողներ, Կարեն Անտաշյան, Արապաչյան, Արքմենիկ Նիկողոսյան գրականագետներ, եւ մեկը այս մարդիկ, այսպես կոչած գրականության բաներն են, էլի այդ ծրավիրաններն են, այդ սերնդի, այդ միջին սերնդի երիտասարդ սերնդի մեկը պատասխան չտվեց, որ դու ի՞նչ այ ընկեր, Արմեն, չգիտեմ ինչիան, ինչ ես ասում։ Ուզում ասեմ, հայ թուրքական հարաբերությունը չգիտես ինչի, որևէ մեկը այս հարցությամբ այս տեսակից չի նայում։ 30 տարի աշխատում է Հայաստանում, ունի իր գործակալական ցանցը, գումարներով տարբեր ֆոնդերով աշխատացնում է, մարդկանց ուղեղել է վանում է, կոնկրետ գործակալ է սարքում, հա, ժամանակ առ ժամանակ մարդիկ բացահայտեն, բայց հիմնականում ցանցը նորմալ աշխատում է, եւ ելի եմ ասում, մինչև հիմա այդ Թուրքիա, Իսրայելը, Ադրբեջանական ցանցը Հայաստանում լավ ուժեղ արմատներ ունի եւ ամեն ինչ անում է, որպեսզի Թուրքիայի ազդեցությունը այստեղ ավելացնի, ես ուղղակի դիմեմ ընդհանրենք հայ գյուղացիներին, ովքեր զբաղվում են նույն հավքիթի արտադրությամբ, հա, ուրեմն ես կարող եմ հուսահատել, որ որը Թուրքիան մտավ շուկա հավքիթի, դու կարող ես ընդհանրապես մոռանալ հավքիթի արտադրության մասին, որովհետև Թուրքիան այնպեսի մեծ Հայաստանի համեմատ տնտեսություն ունի, ինքը կարող է ուղղակի ձուն 2 դրամով վաճառի 1 տարի անընդմեջ մեջ Հայաստանի բնակչությանը, որից հետո ուղղակի բոլոր հավքիթ արտադրող ձեռնարկությունները կսննկանան հայկական եւ այնուհետեւ թուրքերը իրենց ուզած գներով կբերեն բանկանին։ Նույնը կապված է տավարի մսի, ոչխարի մսի եւ այլն։ Այսինքն Թուրքիան կարող է իրեն թույլ տա 2 տարի առնվազն անվճար Հայաստանի ամբողջ գյուղատնտեսությունը գնի, հա, եւ անվճար տրամադրի բոլոր ապրանքները, այնուհետեւ երբ ամբողջ գյուղատնտեսությունը հայկական ներքին զրոյանա, այսինքն մարդիկ մորթեն իրենց անասուններին, հավերին եւ այլն, Թուրքիան արդեն իր ուզած գներով բանկանի։ Եվ դա վերա, ես ուղղակի գյուղատնտեսյան օրինակով ցույց տվեցի, բայց յուրաքանչյուր բոլոր թուրքերը կարող են այնպես իրենց վանեն, որ կմոռանաս։ Այսինքն այս քաղաքականությամ մեզ սպառնում է, իրոք դուք ճիշտ ասացիք, Աջարեի։ Օրինակը, երբ Աջարան դարել է ուղղակի թուրքական վիլայեթի ինչ որ մի կծորտ, հիմնական բիզնեսը թուրքերն են, հիմնական փող հիմնական գործատուները թուրքեր են եւ վրացիներն այնտեղ որևէ մեկը բանի տեղ չի դնում, այսինքն վրացիք այնտեղ ուղղակի աշխատուժ են դառել։ Նույնը սպասում է Հայաստանին, եթե այսպես շարունակվի, եթե մենք այսպես այդ լավագույն դեպքում բանաբացությամբ լավագույն դեպքում, եթե ուզենան առևտուր, որտեվ այդ մարդը չի խոսում դրա մասին, ասում է գալեմ վիզիտ կտրեմ, գալեմ քեզ սատկացնեմ, գալեմ վերցնեմ։ Չէ, շարունակություն ասեմ, սկզբից առևտրով կմտնի, հետո այնով կսկսի մտածել, իսկ ինչ ես հային պետի վճարեմ այս գումարը, ոչ թե իմ քաղաքացուն, եւ այնուհետեւ Թուրքիայից կսկսեն վերել մարդկանց կամ Ադրբեջանից արդեն եկած այդ փախստականները, իրենց կսկսեն աշխատացնել, հայերին գործից կհանեն, հայերը ստիպած կարտագաղթեն իրենց ուզած ուղղությունները, եւ ի վերջո այդտեղ մնալու է ընդհանրապես թուրքական մի փոքր վիլա է, որը խոսքի ելնելու։ Ինչը որ շատ հաջող այսօրվա իշխանությունը, ինչ որոշ որոշ մարդիկ թուրքական գործակալական ցանցը եւ ուրախանում եւ հասկանում է, որ թազա գումարներ կհասան, եթե իրենք իրենց գործունեությունը անեն, եւ դրա համար այսպես հերթով բացահայտվում է, այմա հենց այդ դրա մասին ես Սերժ Սարգսյանի ժամանակ էի մասին խոսում։ Ամենամեծ խնդիրը, Աջելաջան, որ փաստացի երկու մահացան գոյություն չունի, հա, որովհետեւ այս ամբողջ ցանցը պատերազմից սկսած, հա, բացահայտվել է, օրինակ պատերազմի ամենաթեժ պահերին հակառուսական քարոշչություններին միացրել, հա, փորձելով մաքսիմալ Ռուսաստանին վանել այս գործնեությունից եւ պաստորին այնպես անել, որ Արցախը ամբողջությամբ հանձնվի Ադրբեջանին, եւ այդ պլաններն էլ իրենց նպատակին չհասան, որովհետեւ կոպիտ ասած Ռուսաստանը կարողացավ ինչ-որ, չգիտեմ ինչ, փշրանք